Արմեն Բաբայան, այսօր եւս ակցիա տեղի ունեցավ պատմություն, հայց պատմություն առարկայի հետ կապված խեղաթյուրման։ Գիտեմ, որ դուք այս հարցին խիստ հետևողական եք, նաեւ դիմում եք ներկայացրել Ժաննա Անդրեասյանին ու նաեւ դատավարական պրոցեսներ եք սկսել։ Ուզում եմ կմանրամասնեք։ Նախ ներկայանամ հանրային ազդարար իրավապաշտպան ՆԿ-ի նախագահ Սեմյոն Բաբայան։ Ես տեղյակ եղա, որ արդեն ակցիան եղել է, ցավոք ես ակցիային չկարողացա մասնակցեմ եւ ակցիայի կարգախոսն էր բոլոր ուսուցիչներին, ծնողներին ներգրավելու, ցավոք ինչքան գիտեմ, փոքրականակ ինչ որ ակցիա եղե։ Ես զարմացած եմ մեր քաղկենի մարդկանց հանդեպ, ծնողների, ուսուցիչների, նաև ինչու՞ չէ, նաև տնօրենների, եւ ուզում եմ ասեմ, այո, հետեւյալը, որ հենց սեպտեմբերից սկսած, երբ որ դասագրքերը ժամանակին չմատակարարվեցին դպրոցներ, հանրության լայն շրջանակի մոտ պետք է առաջանար հարց, ինչու է այս ձախողվել եւ խնդիրը, եւ սեպտեմբերի 3-ից սկսած, նույնիսկ օգոստոսի վերջ, մինչ այդ այլ գործարքի կապակցությամբ, կոնկրետ ասեմ Սնուպի Դոգի տխրահարճակ ռեպերի, որը փառաբանում էր, գովազդում էր նարկոտիկները, չգիտես ինչի, հենց հետագայում պարզվեց համապատասխան հարցման միջոցով, որ հենց ԿԳՄՍ-ում է եղել Հայաստան ճանաչողականությունը բարձրացնելու նպատակով այդ գումարները տրամադրվի նշված երկչին, որը ամենևին կրթության գիտության հետ կապ չունի, նա քնչականի հետ կապ ունի, նաև քրեակատարողական հիմնարկների հետ կապ կարող էր ունենալ նարկոմանիայի ծաղկեցման տեսակետից, եւ այն ժամանակից սկսած ես, այսպես ասած, հեղեղել եմ կրթության գիտության նախարարությունը համապատասխ գրություններով, որ ուզեցել եմ իմանամ, արդյոք այսօր այն կոռուպցիան, ենթադրյալ այն ժամանակ ինձ թվացալ կոռուպցիան, որ առկա է պետական կառավարման մարմիններում, եւս չի շրջանցե կրթության գիտության նախարարությունը մասամբ, ի նկատի ունենալով մշակույթի ուղղությունը, ճյուղը, կրթության ճյուղը եւ սպորտի ճյուղը, ինչու՞ չէ։ Եվ կենտրոնացել եմ այս վերնշված երկու ճյուղերի ուղղությամբ, մասնավորապես հարցման պատասխանով ես պարզեցի, որ մշակույթի համակարգող փոխնախարարը Դանիել Դանիելյանը, որը Ֆրանսիայից է ժամանել, ինչքան գիտեմ, եղել է օպերային երգիչ, հետո աշխատել է Լիոնի քաղաքապետարանում, այժմ արդեն ներգրաված է մեր պետական կառավարման համակարգում, միգուցե որպես երգիչ կամ մշակութային գործիչ, եւ իրա հենց կառավարման ընթացքում նորանշանակեր նա հենց եղել է այդ գաղափարը Սնուպի Դոգին հատկացնել $6 միլիոն։ Հետագայում, երբ որ հարց առաջացավ, որ այդ համերգը պետք է չեղարկվի, հայտնի իրադարձություններից ելնելով, մասնավորապես նշեմ, որ ամսի 19-ին, երբ որ սկսվել էր հայաթափման գործընթացը, իսկ համերգը նախատեսված էր 23-ին, անկախության տոնի արթիվ, եւ ինչպես գիտենք, մեր հարևան խաղաղասեր ազգը, պետությունը մեզ անբաժան չթողեց եւ բացեց նաեւ այդ տոնը, իսկ տոնից հետո պետք է լիներ այդ համերգը, որը չկայացավ։ Իմ մոտ հարց առաջացավ եւ ես հղեցի դիմումներ, բողոքներ, որպեսզի այդ գումարը հետ գանձվի։ Այդ ընթացքում ընդամենը մի քանի բառով ասեմ, ես ստացա տեղեկատվություն եւ մեղմ ասած հիշեցի Թումանյանի հեքիաթներից Աբու Հասանի մաշիկները։ Կրթության նախարարությունը ասաց, որ ես անմեղ եմ, մաշիկներն են մեղավոր, մասնավորապես Սնուպի Դոգի ներկայացման համար Հայաստանում ճանաչողականությունը բարձրացման համար բարեխոսելա Space-ի Doping Space-ի կազմակերպությունը, գեղեցիկ անվանում է, ինչ խոսք, մեր հանդիսատեսը թող մտածի Doping-ը ինչ է եւ Space-ին ինչ է, եւ այդ գործը նախաձեռնությունը եւ գումարը միանշանակ տրամադրվել էր այդ սահմանափակ պատասխանատվության ընկերությանը։ Հետագայում, երբ որ արդեն դասագրքերի ուշացումներ եղավ եւ հետագայում պարզվեց, որ երկրորդ դասարանի դասագրքում արկա է Ադրբեջանի դրոշ, որը մեկնաբանվեց որպես պատահականություն, հետագայում պարզաբանվեց, որ
պատմության 7-րդ դասարանի գրքում կան թուրքահպատակության կամ մեր պատմության աղավաղման նյութեր այդ գործընթացի ընթացքում եւ ես եւս կատարեցի վերահսկողական աշխատանք համապատասխան հարցում պատասխան բողոքարկումների միջոցով որպես ծնող շահագրգիռ ծնող 2-րդ դասարանի առումով եւ ինչու՞ չէ նաեւ մնացած 5-րդ 7-րդ դասարանի պահով նաեւ պարզեցինք որ անգամ 5-րդ դասարանի դասագիրքը եղել է նույնպես ադրբեջանի դրոշով, որը մեկնաբանվեց Edit Print կազմակերպության ղեկավարի կողմից, որ դա եղել է Խոտան։ Ըստ նախարարի եւ փոխնախարար Սվաջանի մեկնաբանման նույն Խոտանը եղել է 2-րդ դասարանում եւ բոլորովին վերջերս, ասեմ ձեզ 3 օր առաջ ես տեսա նույն Խոտանը դրոշի պահով եղել է շրջակա միջավայրի միջակցություն հանդիսացող գրքի մեջ, որը նույնպես կողային մասում նույն հերթականությամբ ադրբեջանի դրոշն է պատկերել արդեն վերևի մասով։ Ստեղ ուղղակի մի միջբերում անեմ, որ ստեղ արկա է նաև ֆիալետովի գույնը, որը եղել է 4-րդ գույնը, բայց ամենևին այն գույների հերթականությունը ադրբեջանի դրոշի համաձայն չի բացառում դրա ի սկզբանե կիրառումը։ Այդ ընթացքում եղել է հանդիպում փոխնախարար Սվաջանի հետ եւ նշեմ մեր հանդիսատեսին, որ ասենք այն քաղաքացիները, որոնք մտահոգ են, ստիպված են անցնել այսօրվա կառավարության իբր արդյունավետության բարձրացման կամ թափանցիկության հաշվետվողականության 36 աստիճան շաուլին, մինչև հանդիպում ես նախարարի հետ։ Ես անցա այդ 36 աստիճան շաուլինը վարչության պետերի Տիկին Սվաջանի միջոցով, որը ասեց, որ դա պատահականություն է, ձեր հարցը ասեք, ես իրան նշեցի, որ հարցերը հետագայում են ծակելու պետական դավադրության եւ հանցագործության մասնակցության իմաստով եւ հետագայում մասնակցել եմ եւ հանդիպել եմ Տիկին նախարարի հետ, Ժաննա Անդրեասյանի հետ, որին ուզում էին մասնակից դառնային նաեւ Արցախի հանրապետության ներկայացուցիչները, բարձր պաշտոնյանները, ընդ որում ասեմ մեր նույնպես լսողներին, որ Արցախի հանրապետությունը ինչպես հայտնի է կամ հայտնի չէ, ամսի 1-ից է լուծարվել, բայց կամ չի լուծարվել, դա այլ խնդիր է, եւ այդ պետական պաշտոնյաները պետք է համապատասխան ձևով ընդունվեին նախարարի կողմից, բայց նույնպես եղավ բաժանիր, որ տիրիր գործողություն եւ ես ստիպված եղա նախարարության ամբողջ աշխատակազմին ներկայացնել այն իրողությունները, չմեկնաբանելով պատմության դասագիրքը, մասամբ մեկնաբանելով եւ նշելով, որ նույն վեկտորով այսօր դասավանդվում պատմությունը, ներկայացրեցի նախարարին եւ փոխնախարարին, մինչ այդ էի ներկայացրել Մարիա Կարապետյանի հայտնի Facebook-յան գրառումը, որ ինքը Թուրքիայում ձեռքա բերել պայմանավորվածություն, որ պատմության դասավանդումը Հայաստանի եւ ուշադրություն Թուրքիայի դպրոցներում պետք է ընթանա նույն կերպ, նույն մարտավարությամբ, եւ դրա պայմանավորվածությունը եղել է նախկինների օրոք, բայց եղել է ոչ թե կառավարության ներկայացուցիչների, այլ անհատների կամ ՀԿ-ների միջոցով, որը ներկայացրել է հայտնի տեղահարճակ Մարիա Կարապետյանը, ԱԺՄ-յան պատգամավոր։ Այդ ընթացքում ես ներկայացրեցի նաև պատմության դասագիրքը, որը ցավոք այսօր իմ մոտը չի, որովհետև եւ ծնողները, որ այդ դասագրքով պարապում են, եւ այն ծնողները, որոնք առնչվում են կամ առասարակ հայ մարդը, պարտավոր էր այսքան ժամանակվա մեջ մի հատ ձեռքը բռներ այդ դասագիրքը եւ տեսներ ակնհայտ թրքահապատակության կամ ադրբեջանական քարոզը, որը ըստ նախարարի պատահականություն էր, եւ ես ասացի, եթե դա պատահականություն է, դու կարող ես քաղաքացի Ալիևից պահանջել այն գումար, X գումար, որ մատուցում է իրան քարոշական ֆունկցիա։ Իսկ այդ դեպքում ես կամ համապատասխան իրավապա համակարգը պետք է լիներ ձեր գլխավերևում, ասեմ, որ դուք ձրի եք դա մատուցում, այդ քարոշչությունը իրազեկել եմ, այժմ ես եկել էի կրթության գիտության նախարարություն, քանի որ 3 գիշերը դատի եմ տվել վարչական դատարան մի քանի դրվակներով վարչարարության մշակույթի բանով, մշակույթի ուղղությամբ եւ կրթության ուղղությամբ, եւ պատկերացրեք ի զարմանս ինձ, երբ որ թղթաբանությունը
կազմվում է սովորաբար վարչական դատարանի դիմելու համար, պարզվում են, որ կան դիմումներ, որին պատասխան չի տրվել, կամ պատասխանը եղել է փաստաթղթաշրջանառության ակնհայտ կոպիտ խախտումներ, որի մասով ես բողոք եմ գրել եւ նախարարություն եւ կառավարություն, նշելով, որ վարչարությունը այն մարմնում, որ պետք է լիներ օրինակելի, ԿԳՄՍ-ն 0 մակարդակի վրա է։ Նույնիսկ տարբեր վարչություններում տարբեր վարչարություն են կիրառում։ Դա ըստ իմ սուբյեկտիվ կամ օբյեկտիվ դատողության դարվել է նախապես պլանավորված, որպեսզի խուսափի դատական պրոցեսներից։ Այսքանը, որ եթե հարց կա, Պարոն, իրավական առումով ձեր կարծիքով հնարավոր կլինի կանխել այս գործընթացները, հա, մասնավորապես դասագրքերի հետ կապված, որի մեջ վտանգներ տեսնում են եկեղեցուց սկսած մինչև պատմաբաններ, իրավական դաշտում այս խնդիրը հնարավոր համարում եք, որ կլուծվի։ Ես հնարավոր եմ համարում իրավական դաշտում այս խնդիրների լուծումը միմիայն հանրայնացման ընթացքում, եթե օբյեկտիվը պահեք այն կողմը, ես խնդրում եմ այն կողմը պահեմ, ես հիշեցնեմ, որ քաղաքապետարանի կողքը տեղակայված էր այս ճանապարհի վրա, խնդրում եմ այդ փաստը մենք ակնարկենք, անպատասխան քարոշչություն, Բիբլիայից վերցրած քարոշչություն, որոնք երբ որ դուք համադրում եք համակարգային, տեսնում եք, սա նսեմացման քարոզ է։ Համապատասխան բողոքներով, հարցումներով ես նպաստեցի, որպեսի այդ պլակատները իսկույն մեկ շաբաթվա մեջ հանեն։ Եվ խնդրում եմ մենք հասկանանք, որ պետական կառավարման մարմինները, ի սկզբանե իմ ասած սկզբունքի համաձայն, կիրառում են շատ բարդ գործիքակազմ, որը դեռևս Հովհանես Թումանյանը իր պատմության մեջ, հեղինակային այդ գրքի պատմվածքի մեջ, Աբու Հասանի Մաշիկները կարծեմ ինքնագրե, նշել է, որ ես անմեղ եմ, Մաշիկներն են մեղավոր։ Այսինքն քաղաքապետարանը այդ գումարը տրամադրում է անհայտ ՀԿ-ին, որի անվանումն էր ուսուցում, և նրանք արդեն այդ փողերը վատնում են։ Ես վստահ եմ, որ Սնուպի Դոգի համերգի չեղարկման արդյունքում մեր նախարարությունում այդ գումարները դեռևս անցյալ տարի կիրառման համար լիքը սկզբունքներն ունեն, նաև պաշտպանության բնագավառում, բայց չգիտես ինչի, այդ գումարները ֆորս մաժոր կիրառելուց հետո հետ չկանչվեցին, չվերադարձվեցին բյուջե։ Իսկ եթե ուզում եք Հայաստանի ճանաչողությունը բարձրացնեմ, խնդրեմ, քրական գործեր հնարավոր հարուցվի Սնուպի Դոգի վրա, բայց քանի որ ստեղ կա հատկատի սկզբունք, 6 միլիոնից ինչքան միլիոնա ստեղ մնաց է Հայաստանում, մի քանի օկու գրպան, դժվար չի կիրառել, պատկերացնեմ, իմ կարծիքով դա 1 միլիոն գումարը մինիմումն է, դա մոտավորապես 15%-ի չափով, 20%-ի չափով կամ 10%-ի չափով մինիմում այդ գումարը պետք է ստեղ մնար։ Եվ հենց այդ է պատճառը, որ առ այսօր 6 միլիոն դոլար փաստացի գտնվում է օտար պետության մեջ և օտար ազգի մարդու մոտ, որին մարտել ես չեմ համարում, որովհետև եթե մարդը բարի գա և փարաբանում է նարկոտիկը իր երկերում և ԿԳՄՍ-ի հետ դա ինչ-որ կապ ունի, ես էտել նորմալ չեմ համարում ես առում։ Պարոն Բաբայան, բայց ակնհայտ է, որ նախարարությունը պատրաստ չէ գնալ զիջումների, մասնավորապես դասագրքերի հետ կապված, հետևապես ինչ լուծում եք տեսնում։ Առաջինը ես տեսնում եմ իրավական լուծումներ, այսինքն ես տեղյակ եմ, որ բացի ինձանից նաև 3 անձ դիմել է դատական պրոցեսին, ինչքան տեղյակ եմ, դա Արա Զորաբյանն է, փաստաբանական դպրոցի տնօրեն, նախկին պետը, և բացի դրանից ես եմ դիմել, էլի 2 հոգի կա, և եթե ես անհատապես է կատարվում, բաժանիր և տիրիր գործողությունը ակնհայտ է, այդ մարդիկ գոնե պետք է համախմբված լինեն և գործեին մի ֆրոնտով։ Տվյալ դեպքում հասարակությունը, երբ որ հասնում է դանակը ոսկորին, նոր է զարթնում, ստեղ շահառուները հանդիսանում ծնողը, աշակերտը, աշակերտու իրավունքները ազգային խտրականության և ազգային նսեմացման տեսակետից, հանդիսանում է շահառու ուսուցիչը և տնորենը, և համախմբումը այսօր նախատեսում էր այդ սկզբունքը, բայց ցավոք բացի իրավական պրոցեսների, որոնք ընդամենը 4 գործով է գնում, իսկ մեր իրավաբանների քանակը
պատկերացմեք 1000-ից ավելա կամ 2000-ից լավ փաստաբանների, նրանք պարտավոր էին այդ գործողությունները անել։ Միայն իրավաբանական ճնշմամբ եւ հասարակության ճնշմամբ հնարավոր է այս հարցը լուծել եւ կանխել հետագա վատ քայլերը, որոնք կատարվում են դրսի պատվերներով, թուրքական փողի ներգործությամբ եւ ինչպես նաեւ ինչու՞ չէ արտաքին ճնշմամբ։ Իսկ եթե ազգը ասում է ոչ, կատարողները կամակատարները մի պարտավոր են նաև կանգ կառնել եւ իրանք կանգ կառնեն։ Հետագայում սահմանադրական բարեփոխումները ճակերտավոր մեզ սպասում է։ Եթե մենք մեզ վերաբերյալ, մեր սրբությունների վերաբերյալ այսենց պասիվություն ենք ցուցաբերում, ես հույս ունեի, որ եթե 11-ից կամ 12-ին էր միջոցառումը, գոնե մի 3 ժամ ծնողները կկայնեն իրենց ապագա սերունդի, մեր ապագայի, մեր երկրի ապագայի ապագան ապահովելու համար, բայց ցավոք ես այդ չեմ տեսնում, մարդիկ հիասթափված են, հոգնած են, բայց մարդը, տոկուն մարդը իրավունք չունի հոգնի եւ հիասթափվի կյանքից, որովհետեւ հակառակ դեպքում իրեն սպասում է անհայրենիք ապագա։